դուք կտեսնեք այն, ինչ երբեք չեք տեսել, այն, ինչ ձեզ իրոք կզարմացնի, այն, ինչ ձեզ իրոք ուրախացնի։ Դուք կտեսնեք, եթե ձեզ պատահաբար հանդիպի աճպարարը, նա կգուշակի այն խաղակարտը, որի մասին մտածում եք։ Վերցեքնեք։ Կգուշակի ձեր հրախոսի գաղտնագիրը։ Հրախոսը բառոլից անենք։ Կզվարճացնի թե փոքրերին, թե մեծերին։ Ու արդեն նկարները գունավորվում են։ Եվ անգամ խնդիրներ կունենա ոստիկանության հետ։ Կներեք, բայց այստեղ ալկոհոլ օգտագործել չի կարելի։ Բայց չթողնեք ամենահետաքրքիրն ու զարմանալին։ Oh my god. Focus Show Գագիկ Դանելյանի հետ այսօր ժամը 19:00-ին Երկրի եթերում։